Կալանավոր վել են նոեմբերի 16-ին գերեվարված եւ Հայաստանի Հանրապետություն վերադարձված պատասխանատու զինծառայողներ։ Armenia Sputnik-ը ՏՄ-ը գրում է։ Դիրքերի անձնակազմը թողել է մարտական դիրքերը եւ դիմել փախուստի, որի հետևանքով Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Երևան, 11 դեկտեմբերի, Sputnik։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն հաղորդագրություն է տարածել, որտեղ մանրամասները ներկայացրել նոեմբերի 16-ին Սյունիքի Իշխանասարի հատվածում տեղակայված 3 հայկական մարտական դիրքերի վրա հակառակորդի հարձակման հետևանքով տեղի ունեցած դեպքերից։ Ըստ հաղորդագրության, մարտական հերթապահությունում ընդգրկված դիրքի պատասխանատուն, դիրքի ավակն ու երկու դիտորդները խախտել են ՀՀ զու ներքին ծառայության կանոնագիրքը։ Մարտական հերթապահության կազմակերպման և իրականացման կանոնադրությամբ սահմանված մարտական հերթապահության կրման կանոնները։ Մասնավորապես տեղեկանալով հակառակորդի հարձակման մասին, դիրքերի զինծառայողները ունենալով զենք կիրառելու իրավասություն, մարտական դիրքի վրա հարձակված հակառակորդի զինծառայողներին վնասազերծելու, զինաթափելու փոխարեն փորձել են բանակցություններ վարել մարտական դիրքի պահպանության տարածք ներխուժած հակառակորդի զինծառայողների հետ, որոնք փորձել են գերեվարել մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմին։ Դիրքերի անձնակազմը թողել է մարտական դիրքերն ու դիմել փախուստի, որի հետևանքով Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները ներխուժել են ՀՀ ինքնիշխան տարածք մարտական դիրքեր։ Փախուստի դիմաց 24 զինծառայողները հակառակորդի կողմից շրջափակվել ու գերեվարվել են։ Նրանցից Գուրգեն Աշոտի Սարգսյանի, Արթուր Ջիվանի Մարտիրոսյանի և Դավիթ Հելբերտի Ամիրյանի սպանված դիերը 2021 թվականի նոեմբերի 17-ին և 20-ին փոխանցվել են հայկական կողմին։ Եվս 7 զինծառայողներ հայկական կողմին են վերադարձվել նոեմբերի 26-ին և դեկտեմբերի 4-ին։ 14 զինծառայողների գտնվելու վայրը մինչև օրս անհայտ է։ Մարտական դիրքի պատասխանատու լեյտենանտ Սան, դիրքի ավակ կրտսեր սերժանտ ԱԱ-ն, դիտորդներ ՌՆ-ն և ԱՄ-ն Հայաստանի Հանրապետություն վերադառնալուց հետո ձերբակալվել են ՀՀ քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասի կասկածանքով։ Իսկ դեկտեմբերի 8-ին և 9-ին նրանց առաջադրված մեղադրանքներով կալանավորվել են։ Բացի այդ, նույն քրեական գործի նախաքննության ընթացքում պարզվել է, որ մեկ այլ մարտական դիրքի ավակ նշանակված զորամասի գումարտակի հրամանատարի բարոյահոգեբանական ապահովման գծով տեղակալ մայոր Նեն ևս խախտել է ՀՀ զու կանոնագիրքը, ինչը նույնպես առաջացրել է ծանր հետևանքներ։ Ադրբեջանցիները ներխուժել են ՀՀ ինքնիշխան տարածք մարտական դիրք գերեվարել դիրքում մնացած 13 զինծառայողների։ Մարտական դիրքն էլ անցել է հակառակորդի վերահսկողության տակ։ Գերեվարված ու սպանված զինծառայողներ Տարոն Ջիվանի Սահակյանի և Արսեն Սենիկի Գասպարյանի դիերը Հայաստանին են վերադարձվել նոեմբերի 17-ին ու 19-ին, 4 զինծառայողներ Սույն թվականի դեկտեմբերի 4-ին, մնացած 7 զինծառայողների գտնվելու վայրը մինչև օրս անհայտ է։ Մայոր Նեն 2021 թվականի դեկտեմբերի 6-ին ձերբակալվել է։ Վարույթն իրականացնող մարմինը տարածած հաղորդագրության մեջ հատուկ անդրադարձել է նույն մարտական գործողությունների ընթացքում ծառայողական պարտականությունները կատարելիս բացառիկ խիզախությամբ աչքի ընկած հայ դիրքապահների սխրանքներին։ Մասնավորապես նոեմբերի 16-ին Սյունիքի մարզի Իշխանասար հատվածում տեղակայված մարտական դիրքում հերթապահություն իրականացնող պայմանագրային զինծառայող շարքային Գուրգեն Աշոտի Սարգսյանը հակառակորդի ուժերի հարձակման և գերեվարման փորձի ժամանակ չի հանձնվել հակառակորդին։ Ցուցաբերել է աննկարագրելի մարտական ոգի, բացառիկ խիզախություն և քաշելով նռնակի օղակը պայթեցրել է իրեն։ Հիշեցնենք, նոեմբերի 16-ին ժամը 13:00-ի սահմանում ադրբեջանական զու ստորաբաժանումները հերթական սանդրանքն էին նախաձեռնել արևելյան սահմանագոտու ուղղությամբ գնդակոծության ենթարկելով հայկական դիրքերը։ Արդյունքում հայկական կողմը 2 մարտական դիրք կորցրեց։ ՀՀ պաշտպանության գերատեսչությունը հայտնեց 12 հայ զինծառայողի գերեվարման և 1 զոհի մասին։ Նոեմբերի 16-ին ժամը 22:30-ի սահմանում ռուսական կողմի միջնորդությամբ կրակը դադարեցվեց։
Հիշեցնենք նաև, որ դեկտեմբերի 7-ին համացանցում հայտնվեց ՀՀԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ գաղտնի նկարահանված մի տեսանյութ, որում ԱԺ նախագահը հայտարարում է, գերիների ծնողներն էլ գիտեն, որ իրենց որդիները դասալքություն են արել։ Ավելի ուշ Ալեն Սիմոնյանը մեկնաբանեց, որ տեսանյութը մոնտաժված է, իր խոսքն էլ կիսատ է ներկայացված։ Այդուհանդերձ նա վերահաստատեց բոլոր այն զինծառայողները, որոնք վայր են դրել զենքն ու հանձնվել են գերության, կենթարկվեն քրեական պատասխանատվության։